կա նման բան։ Բաներ են, եկեք մի հատ դրեք սաղ մի կողմ, եկեք մեր Հայաստանը թողեք, թող մի քիչ առաջ գնա, չկա լճանա, եկեք օգնենք, որ մեր երկիրը մնա կանգուն։ Ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է, որ իմ Հայաստանը չկորցնեմ։ Մեր առաջի ոխերիմ թշնամին հիմա դարձել է մեր Ռուսաստանը, որ ժամանակին իբր թե մեր հույսը ինքն էր։ Հիմա եկեք ինչ եք ուզում, մարդիկ գործ են անում, թողենք անեն եւ հանգիստ լինենք, որ այսօր իրենք կարողանում են գոնե այս ձևով մեր երկիրը պահպանեն։ Ալիևի խոսքերը լսում եք, որ անդադ Ալիևը շատ բան կարա, միշտ է բառաչել է Ալիևը։ Ալիևի վրա հիմա 5 կետի սանկցիա դրած Եվրոպան, եւ եթե այսօր մենք նստենք Ալիևի ոտերի տակ դողանք, տանք Ռուսաստանին, ու չգիտենք վաղը ինչ ա լինելու, եկեք մի քիչ տղամարդ լինենք, էլի, եկեք թողնենք այս ամեն ինչ, թողեք մեր երկիրը, թողեք, թող մնա կանգուն։ Ալիևից վախենալ պետք չէ, Ալիևը շատ փոքր է այսօր, թող իրան չդնի ես իմ, ինքը միշտ էլ բառաչել է, այս այդ 5 կետերը երբ որ իրականացվի, արդեն Եվրոպայի մտնեն արդեն Եվրոսայուզ, այն ժամանակ հանգիստ Ջերմուկից էլ հետ կքաշվի, ամեն հարցերը կլուծվի։